Pap, Սիրելիս, հարազատս, ես նոր եմ սովորել ասել քեզ, որ սիրում եմ։ Pap, քեզանով ես ունեցել եմ իրական մանկություն։ Շատ հաճախ ես ասում, որ մեղավոր ես զգում ինչ-որ չարած բաների համար, բայց, Pap, դու ինձ սովորեցրել ես ամենակարևորը։ Սիրել կանաչը, որ բարության ու բնության գույնն է։ Ուշադրություն դարձնել մանրուքներին, քանի որ դրանք են կյանքը կերտում։ Ինձ սովորեցրել ես լինել մարդ, ներող ու հանդուրժող, բայց հարազատի սատամներով սեղմած պաշտպանել։ Պապ, քեզանով ես սովորել եմ սիրել, բուրն ու անմնացորդ։ Սովորել եմ պայքարել, երբեմն նույնիսկ ինքս իմ կամ ժամանակի դեմ։ Սովորել եմ չվախենալ, լինել խենդ։ Պապ, ես սովորել եմ բարձր ծիծաղել ու չամաչել արցունքներից։ Ես սովորել եմ ներել ու բաց թողնել, երբեմն նույնիսկ սիրելով։ Սովորել եմ կարոտել, պապ, ներիր, որ հաճախ չեմ ասում, բայց դու ինձ համար կարևոր ես ու սիրելի։ Միշտ եղիր, պապ, ու սովորեցրու ապրել այս դժվար աշխարում հավատալով ու մնալով մարդ։